Բարի օր, սիրելիներս, բարի օր, բացում եմ նոր տեսանյութ, երեկ եմ տեղադրել և այսօր նորից շարունակում եմ, քանի որ արդեն սկսվում են տոնական օրերը, սկսվում են առիթները, դրա համար էլ ավելի կհաճախ կլինեն տեսանյութերը։ Հիշում եք մոմը, որ գնել է, ասեցի ունենք առիթ, այո, ունեմ այսօր առիթ, այսօր իմ շատ թանկագին, անփոխարինելի և իմ ամենասիրելի աշխարհում մարդու, իմ ամուսնու տարեդարձն է։ Մենք միասին անցել ենք շատ երկար ու շատ դժվար ճանապարհ։ Այսօր ինձ տեսնողները չեք պատկերացնի, թե ես ինչ ծանր ճանապարհ եմ անցել ամուսնուս հետ միասին, որ ունենք այսօր այս կայունությունը, ունենք այսօր այս ամուր հիմքերը, ունենք տանիք մեր գլխավերևում երկար տարիներ բնակարան չունենալուց հետո, երկար տարիներ հաղթահարելով տարբեր դժվարություններ, ընտանեկան, ոչ մեր երկուսի հետ կապված, մենք երբեք միասին մեր համատեղ կյանքում չենք ունեցել վեճ ու վիճաբանություն, անհասկանալի իրավիճակներ, բայց ինչպես բոլորի կյանքում լինում են դժվարություններ, և փառք Աստծո, մենք կարողացանք դուրս գալ այդ ծանր իրավիճակներից, համատեղելով մեր կարծիքը, մի հաշվի նստելով միասին մեր օրվա հետ, մեր առօրյայի հետ և մեր մեծ սիրո կամուրջը մեզ տարավ դեպի, բերեց ավելի ճիշտ, ահա այսպիսի մի կետի, և մենք այսօր ունենք այն, ինչ ունենք սիրելիներս, և փառք Աստծո, ես ցանկանում եմ բոլորիդ ունենալ այն ամենը, ինչ դուք եք ցանկանում, ինչ դուք եք կերտում։ Ամեն մարդու ընտանիք դա մի մեծ կտավ է, ես միշտ ասել եմ, և թե ինչ գույներ, ինչ ներկեր, ինչ պատկերներ կստանաք ձեր կյանքի վերջում, կախված է ձեզանից, որովհետև դուք եք նկարում ձեր կյանքի կտավը, սիրելիներս, այնպես որ աշխատենք, որ այդ կտավի վրա վառն ու լուսավորը շատ ավելի լինեն, գերակշռեն գեղեցիկ պատկերները, և երբեք ու երբեք չլինեն մուգ կամ գորշ գույներ, սիրելիներս։ Սա էլ էսպես սպասում եմ երեկոյան, մենք մեր ընտանիքով ենք լինելու, ցավոք երկու մաղթանք պակասեց այս տարի, բայց ես վստահ եմ, որ այդ երկու մաղթանքը հաստատ վերևից իջնելու է իմ ամուսնուն և օրհնվելու է իմ ամուսինը ևս մեկ անգամ իմ ծնողներից։ Էսպես սիրելիներս, կգան ամուսինս, եղբայրս, հարսիկս, տղաս, մենք մեր ընտանիքով, մենք մեր հինգ հոգով կնշենք փոքրիկ տարեդարձ, այսպես սիմվոլիկ։ Դե ինչ, կհանդիպենք երեկոյան, սուշի եմ պատվիրել, բայց ոչ անիել սուշիից, տանուկի։ Պատվիրել ենք այս անգամ սուշի զենից, հարսիկ սեր պատվիրել մի անգամ իրենց համար, ասեց մի հատ էլ սա փորձեք, էլի շատ լավն է, դե լավ, ասեցի, որ հարսիկը ասում է խաթրից դուրս չգամ, հա, և պատվիրեցի իր ցանկությամբ, հիմա այսօր կփորձենք, տեսնենք ինչպեսի սուշի են պատրաստում, այսպես սիրելիներս, դե ինչ, այստեղ ձեզ ասում եմ առայժմ, կհանդիպենք քիչ ավելի ուշ։ Սիրելիներս, իմ պատվերը բերեցին, այսպիսի երկու փաթեթ եմ պատվիրել, մեկը Կալիֆոռնիայով է, շատ կմեջի գերակշռող մասը Կալիֆոռնիան է, մեկն էլ կարծեմ տաք սուշիներ են, ինչ են ասում, տեմպուրաներ են, այն որ տապակում են, հա, բայց չգիտեմ, տապակած է թե ոչ, հա, լավ չեմ հիշում, հիմա կբացենք, ուրեմ հետը տալիս են այսպիսի չիկեն չիպս, հավի չիպսեր են տալիս, չեմ էլ բացել, ոպա, իշ ինչ էլ պինտ փակել են, հա, ուղա տակա դրա համար եմ փակել, հիմա մի հատ բացեմ ու միանամ ձեզ։ Հահա սիրելիներս, ուրեմն հանեցի, այստեղ մի հատ էլ կա, մի քիչ ծանր է, չեմ կարողանում, ուրեմն տեսեք, սա և սա մտնում եմ պատվերի մեջ,
Սա գալիս է նվեր։ Ինչ է սրա անունը։ Չգիտեմ ինչ ունագի, չգիտեմ ինչ է կոչվում։ Էս չիկեն բոլերի հետ հավի գնդիկներ են, մի րոպե։ Բոլերը հան, ահա։ Այսպիսի հավի գնդիկներ են, տեսեք։ Սա եւ այդ ուրեմն սուշիները, սրանք ռոլերը նվեր են տալիս։ Այստեղ էլ երկրորդ տուփի մեջ սա է, այս մյուս տեսակն է, այսպես։ Այսպես։ Սրանք տաք սուշիներ են։ Ահա, ես անզգուշությամբ արեցի, հանեցի։ Եվ էլի, ուրեմն chicken bowl եւ երկու հատ էլ հավի չիպսեր։ Այսպես։ Այսպես, սիրելիներս, ստացվեց 2 հատ 42, այսինքն 80 84 կտոր։ Հա, 80 84 կտոր։ Այս ամենի համար վճարեցինք 21000։ 21200 դրամ։ Սա զեղջված գին է, տեսեք։ Այսպես։ Այս էլ այսպես։ Դե ինչ, գնամ հիմա սեղանը պատրաստեմ, որ պատրաստեմ հյուրերս կան։ Ու հյուրերս ով կեն, եղբայրս ու հարս են գալու։ Կինոյի տղան էլ եկավ։ Եկավ իջավ կոլա գնելու։ Համբուրում եմ բոլորից, սիրելիներս, գրկում եմ։ Ինչ ասեմ, թող բոլորը լինեն երջանիկ, բոլոր կանայք եւ բոլոր տղամարդիկ աշխարի, հատկապես իմ հայերը լինեն երջանիկ, սիրում եմ բոլորիդ։ Սիրելներս, մոռացա ուրեմն ասեմ, որ էստեղ իր հետ կար ուրեմն կոճապղպեղի թթու, կարմիր եւ սպիտակ, դրել էին վասաբիները, փայտիկները, այսպես։ Երկուսի մեջ էլ կա սոյայի սոուս եւ իր տարաները, որի մեջ սոյայի սոուսը պետք է լցնել։ Այսպես, այսքան բոլորն էլ ունեն։ Բոլոր մեր որտեղից, որ ես միշտ պատվիրել եմ, իրենք էլ այսպես առատապես դնում են, սիրելիներս։ Սա մոռացած է ցույց տալ, դա համար միացել եմ։ Դե ինչ, ասեմ առայժմ տորթը փչելուց կմիանամ։ Ամ սիրելիներս, վանի իջել էր պարմա, իջել էր, ասեցի արդեն, հա, իջել էր հյութերը գներ։ Եվ ուրեմն պարման քարտը անցկացնելուց տեսել էր, որ Վահանի տարեդարձն է, հա, ու ասեն մեկ րոպե սպասեք, հիմա գալիս ենք։ Գնացել էին մենեջերի մոտ, ահա այսպիսի նվեր է նվիրում, կարծեմ սասնել տուփով կոնֆետ է տալիս, եթե չեմ սխալվում, Անին ասեց, իրենք սասից են օգտվում, մոտ է իրենց տանը, հարմար է իրենց, էլի ոչ թե ինչ-որ PR-ի համար, չէ, ուղղակի մոտ է իրենց տանը, հարմար է, ինչպես որ մեզ է մոտ, ես կուզեի ինձ մոտ լիներ ավելի մաչելի խանութներ, հա, քան պարման, իմ մոտ կլիներ, ասենք, զովքը, MG-ն ինձ մի քիչ մոտ լիներ, շատ ավելի գող կլինեի եղած փաստից։ Հա, բայց ինչևիցե ուզում եմ ասել, որ խանութը շատ գեղեցիկ էսպես քայլ է անում, տեսեք, ուրեմն նվիրել է ֆրանսիական գինի, բավական լավ շատո է։ Չեմ կարող կարդալ, կներեք, պեչուտ, պեչաուտ, պիչաուտ, երևի թե շատո պիչաուտ, հա, երևի, կոտ է պուրկ, հավանաբար, 20 թվի գինի է և ուրեմն էսպիսի մի հատ բացիկ մենեջերի կողմից, հատուկ շնորհավորել են Վահանի տարեդարձ, այսինչ դժվար է դուրս գալիս։ Մի խոսքով, այսպես գեղեցիկ շնորհավորել են։ Վերջ։ Սա էլ այսպես, բայց գեղեցիկ է, իսկապես գեղեցիկ է, նու նման բրենդային խանութի համար բավական գեղեցիկ քայլ էր, դուրս եկավ։ Հավանաբար այսօր կխմենք այս գինին, տեսնենք։
Ասում եմ առայժմ դեռ չեն եկել, սպասում եմ հյուրերին, հյուրերը մնում էր ոնց, մեկ էլ գուցե մորաքրոջ սաղջիկը գա, չգիտեմ, կհանդիպենք ավելի ուշ։ Ահա սիրելիներս, խնդրեմ, մեր ուրեմն ամանորյա սեղանը արդեն պատրաստ է, պատրաստում ենք նստել, վայելել, սրանք էլ բացենք, այսպես, հիմա մյուսն էլ կբացեմ, ինչև Վահանը կբացի գինին, Հոբելյան, քեզ չնկարեմ, Հոբելյար, Հոբելյան Վահան, ոչ, ինչու, չէ, չի ուզում ժողովուրդը, չի ուզում, այսպես ես ինչ չիպսեր են, այսնեմ, հա, այսպեսի չիպսիքներ են, հետաքրքիր, այսպես Անուշիկներս, ինչպես ասում են, մենք անցնենք գործի, սոված, այսպես, սրանք տեմպուրաներովն են, սրանք տապակած են, տաք են լինում սովորաբար, հա, բայց ադե մինչև եկան երեխեքը սառեց, այսպես, դե ինչ, կմիանամ մի հատ էլ տորթի ժամանակ, Տարեդարձ է այսօր, Happy birthday to you, Happy birthday to you, Happy birthday dear Vahan, Happy birthday to you. Ծապ, ով մենակ ես է երկում, ուրա, ապրեն երկողները, ծապտվողները. Ողջույն սիրելիներս, որոշեցի միանալ ձեզ և հարց ու պատասխան կազմակերպել, կփորձեմ արագ և հակիրճ, ասեմ այսօր իմ մի քիչ այսպես ազատ եմ, որովհետև ջուր չունենք, կտրել են մեր ջրերը մեկ օրով, ձեռքերս կապված են, ինչպես ասում ենք մենք, բոլոր կանայք, ում ջուրը կտրվում է կամ լույս չի լինում, և դրա համար էլ որոշեցի, որ միանամ առիթ է և արագ-արագ պատասխանեմ ձեր հարցերին, սիրելիներս, նախ ասեմ, որ շատ շնորհակալ եմ հարցերի համար, անչափ հետաքրքիր հարցեր էին, կային լավ հարցեր էլ, և ընթացքում ինչ-որ հիշում եմ նախորդ ուրեմն տեսանյութերի տակ, որ գրել էիք, դրանք էլ մտաբերեմ և ուրեմն հերթով պատասխանեմ սիրելիներս, փորձեմ արագ ու հակիրճ, որ դուք էլ չձանձրանաք։ Դե ինձ սկսում եմ իմ շատ սիրելի Նունե Ավակյանի առաջին հարցից, սիրելի Սեդա, ինչու երբևէ չեք հաճախում թատրոն, ցուցահանդես կամ թանգարան, ախր մայրաքաղաքում եք ապրում, գոյություն ունի արդյոք ժամանակակից գրական կյանք, դրսից շատ դժվար է պատկերացում կազմել։ Սիրելի Նունե ջան, պետք է ասեմ, որ ես մանկությունս անցկացրել և մեծացել եմ տիկնիկային թատրոնում, Թումանյանի անվան տիկնիկային թատրոնում, չկար այդպիսի շաբաթ կիրակի, որ մամաս ինձ չտաներ տիկնիկային թատրոն, բոլոր ներկայացումները անգիր գիտեի, կապ չունի դրան քանի անգամ էին ցուցադրվում, ես ինքս մամայիս լաց էի լինում, մամին ստար տիկնիկային թատրոն, հետո ընտեղից կողքով գնում էինք Անի Հյուրանոցի դիմացը, կար ուրեմն մանկական պատկերասրահ, և ուրեմն անցնում էինք միշտ այդ պատկերասրահի կողքով ու նայում էինք իմ հասակակիցների գուցե ավելի մեծ տարիքի երեխաների աշխատանքներ, և ես մի տեսակ այսպես մանկական երազանքով էի լցվում, որ ես էլ կարողանայի նկարել ու իմ նկարները ցուցահանդեսում լինեին, ցավոք ես նկարելուց շատ հեռու եմ։ Իսկ տարիքի հետ արդեն դպրոցական տարիների շատ էի գնում, Ստանիսլավսկի էինք շատ գնում, գնում էինք Պարոնյան, շատ-շատ եմ եղել թատրոններում, սրանից մի քանի տարի առաջ իմ շատ սիրելի տիկին Մարո Մադոյան Ալաջաջյանը եկավ այստեղ Գյումրու թատրոնի ներկայացում ներկայացրեց, շատ հետաքրքիր ներկայացում էր, գնացի, նկարեցի, բայց ջնջվեց, չգիտեմ ինչպես ջնջվեց, շատ ափսոս էր, շատ լավ տեսանյութ էր ստացվել, մի խոսքով, դրանից հետո էլ արդեն ինչու չեմ հաճախում, որովհետև ովքեր, որ ինձ հետ վաղուց են, գիտեն, որ
մայրս ծանր հիվանդ էր, օնկոլոգիա ուներ եւ ես զբաղված էի միայն մամայիս առողջությամբ եւ այն որ ասում եմ նիդատ թատրոն էլի ժամանակ չունեի այդպես մտածելու գնամ թատրոն, չգիտեմ ինչ եւ այլն, բայց հիմա կամած կամած արդեն կընկնենք հունի մեջ, եթե ինձ ընկերակցող լինի իմ ընտանիքից, բոլորը շատ զբաղված են, բոլորը աշխատում են, ցավոք տղաս այդպես սեր չունի, Էրիկի շատ էի տանում Արամ Խաչատրյանի մեծ համերգասրա, տանում են տեղ տոնածառի ներկայացումներ, կրկեսել եմ տարել տղայիս, ինքը այդպես որ ասեմ սեր չունի, այս դարի երեխա է, սեր չունի, որքան էլ, որ ես փորձում եմ իր մեջ սեր մտցնել արվեստի, մի խոսքով, թատրոնի, պարի նկատմամբ, չկա ցավոք սրտի, գուցե տարիների ընթացքում ինքը իր գիտակցությամբ կգա նաև դրան, հուսամ, որ մի օր կունենամ իսկապես լավ հետաքրքիր գաղափար է, ես ինքս շատ եմ սիրում, բալետ եմ շատ սիրում, Մորաքրոջ Սաղչիկը պարում էր բալետի խմբում էստեղ նույնիսկ այդ Մարդուկ Ջարդուկը Շիլկունչիկի մեջ ներկայացավ, ճիշտ եմ ասում, Մարդուկ Ջարդուկ Շիլկունչիկին, հա, մի խոսքով գնացել եմ, դիտել եմ, շատ եմ սիրել, մամաս մենք Լենինգրադում էլ, Մոսկվայում էլ, բալետել են գնացել, թատրոն էլ, կինո էլ, ամենտեղ գնում էինք, երբ մամաս կար, դե հետո այս ծնողներիս այս հիվանդությունից հետո, չգիտեմ, ոնց որ մի տեսակ չստացվեց սիրելիներս, բայց կարելի է դա շտկել, շնորհակալ եմ շատ, Նունե ջան, հարցիդ համար, հաջորդ հարցը, սիրելիներս, հիմա, ահա, ինձ մի քանի հոգի հարցրել են ռեդուքսինի մասին, Եվրոպայում կա թե չկա, հիմա տեսնեմ, ով է ինձ հարցը ուղել, Կարինե Պողոսյանը, Կարինե ջան, անկեղծ ես չգիտեմ, Եվրոպայում կա ռեդուքսին թե ոչ, կարծեմ չկա, որովհետև ինքը ռուսական դեղ է, ռուսական արտադրության դեղ է, ինձ հարցնում են ինչու դադարեցի խմել ռեդուքսին, ուրեմն մոտավորապես մայիս ամսին, հունիս ամսին ես արդեն համարյա ստացվում էր, որ երրորդ ամսվա ռեդուքսինն եմ խմում, ասեմ, որ քաշս 3 ամսում էր իջել 8 կիլոգրամի և հենց էնպես չիչավ, որովհետև ես նաև պահում էի, ինչ են ասում, ինտերվալային այդ դիետան էի պահում, 8-16 էի պահում, սկզբում պահեցի 18-6, այսինքն 18 ժամ չէի ուտում, հետո ճնշման մեծ էսպես տատանում եղավ, ճնշումս շատ բարձրացավ, վախեցա, որոշեցի փոխեմ 6-18-16-ի, և դա շատ ավելի հանգիստ էի տանում, բայց գուցե զուգադիպություն էր, թե ինչ գիտեմ նաև տղամարդիկ են դիտում, հազար ներեղություն եմ խնդրում, բայց սա կանանց երևիտ է շատ է հետաքրքրի, շատ կհետաքրքրի, և Ռուսաստանում ապրող, և Հայաստանում ապրող, կապված ռեդուքսին, ուրեմն, կամ ռեդուքսին ֆորտեի հետ, ինձ մոտ արնահոսություն սկսվեց շատ երկար ժամանակ, հետո մենք մեկնեցինք իհարկե Եգիպտոս և ես շատ վախեցա, հետո կարդացի, որ առաջացնում է ենդոմետրիում կամ օնկոլոգիա, իհարկե մի գրածով այսպես ես չեմ սահմանափակվում, մտա ֆորումներ, տարբեր կարծիքներ, այնտեղ շատ-շատ բժիշկներ էին խոսում այդ մասին, որ ռեդուքսինը չի կարող առաջացնել օնկոլոգիա, եթե մարդու օրգանիզմում կա այդ արտնացող ատիպիկ բջիջը, որը բերում է հենց օնկոլոգիայի, գուցե զուգադիպել է դեղի խմելու հետ, որովհետև մեծամասնությունը գրում էր, որ իրենք տարիներով չունեն նման խնդիր, խմում են տարիներով ռեդուքսին, պահպանում են իրենց քաշը, պահպանվում է, ասեմ, որ իմ քաշն էլ է պահպանվում ռեդուքսինից հետո, ես քաշ չեմ ավելացրել, փառք Աստծո, և սա երևի թե միակ դեպքն է, որ այսքան ամիսներ անց ես քաշ չավելացրեցի, քաշս պահպանվեց, հիմա, որ հաճախում եմ իմ էնդոկրինոլոգի մոտ, Վրեժ Իսայի, կարծեմ Իսայի, թե Իսա, ազգանունը չգիտեմ, ինքը ազգությամբ հրեա է,
ինքը ասաց, որ վախենում է ռեդուքսինից նշանակել, հատկապես որ ես խնդրից մասին ասացի, բայց դա կապված չէր իսկապես ռեդուքսինի հետ, դա կապված էր իմ ստրեսային վիճակի հետ։ Եվ անցնեմ նաև այդ հարցին, ինչու էր այդ ստրեսը ինձ մոտ, ովքեր որ նոր են ինձ միացել, անցյալ տարի փետրվարի 6-ին մեր ընտանիք մտավ մեծ դժբախտություն, շատ մեծ դժբախտություն, անսպասելի դժբախտություն, ոտքի վրա առողջ քայլող հայրս օրը ցերեկով հեռուստացույցի դիմաց հանկարծամահ եղավ։ Պապայիցս հետո 13 օր անց ուղիղ մահացավ նաև մայրս, որը ուներ օնկոլոգիա եւ վիճակը ծանրերի իհարկե մայրս մինչեւ վերջին իր շունչը փչելը, գիտակցությունը տեղն է եղել, մի խոսքով, եւ դա էր պատճառը, որ ես այսպես հա շատ ծանր կացության մեջ էի, եւ ես ծնողներիս թեկուզ այս տարիքում նորածնի պես կապված եմ եղել, որտեվ ապրել եմ իրենց տանը իմ ամուսնությունից հետո, ընտանիքով մենք շատ երկար 11 տարի ապրել եմ ծնողներիս տանը, եւ ընդամենը 6 տարի էր, որ ես մի կանգար ներքև էի իջել ծնողներիս տանից, եւ այնտեղ վարձակալությամբ էինք ապրում առանց իրարից բաժանվելու։ Մենք ամեն օր ենք միասին եղել, ես օրը մի քանի անգամ եմ խոսել, եթե չի հաջողվել այդ օրը իրենց տուն գնամ, ապա հաջորդ օրը պարտադիր, եւ իրենք պարտադիր մեր տանն են եղել։ Մի խոսքով, գիտեք, այն ոնց որ կանգնես մի հատ մի այսպես մթության խավարի, հայտնվում ես լույսից հետո, պայծառությունից, կյանքից ու սիրուց հետո, հայտնվում ես մի հատ մութ թունելում ու չգիտես ուր գնաս, լույս չես տեսնում։ Կանգնել ու մոլորվել էինք ես ու եղբայրս, ինչ ենք անելու հիմա, ես չգիտեմ, բայց համենայն դեպս դա այդպես է, մենք 13 օրվա մեջ, 13 օրում, փետրվարի 6, փետրվարի 19, ես ու եղբայրս որբացանք, այնինչ մեզ համար շատ անսպասելի էր, նույնիսկ երբ մայրս այդքան ծանր իմ տանը պառկած էր, ես էլի չէի հաշտվում, որ մայրս գնալու է, թե պետ հոգեպես մենք մեզ պատրաստել էինք դրան, բայց միևնույն է, մենք պատրաստ չենք նույնիսկ, հա, այդ կորստի հետ չենք կարողանում խոսել դրա մասին, իսկ հայրս շատ-շատ ծանր էր տանում մամայիս հիվանդությունը, շատ ծանր, ես խոսել եմ այդ մասին, պապաս ամիսներ շարունակ աստված էր կանչում, ասում էր ինձնից վերցրու, տուր իմ գայանին, ինձնից վերցրու, տուր իմ գայանին, ու ինձ համար շատ անսպասելի էր, հորս էդ ես այդ օրը խոսել եմ 2 անգամ, ասում էր հիվանդ եմ, գրիպ եմ հիվանդացել, մենք էլ չէինք հասկանում, որ կրծքավանդակի եւ թիկունքի ցավը դա նախաինֆարկտային իր մոտ շրջան է, ասում էի պապնուրով եմ ֆորտետ խմի, բիսեպտոլ խմի, թոքերը չգցի, այդ օրն էլ եմ ասել, ճնշումը այդ օրը եղբայրս չափեց, եղբայրս էր պապայիս մոտ, դե իրենք միասին էին, մամաս էր ինձ մոտ միայն, ճնշումը չափեցինք 120-80 էր, և ցերեկը ժամը 2-ին բոլորս զանգահարում ենք, հայրս չի պատասխանում, մի խոսքով ես սրտատրոփ հասել եմ տուն, եղբայրս կանչել է փրկարար ջոկատ, եկել են դուռը բացեցինք ու հորս նստած են այդպես, ինչպես որ ինքը կար միշտ հեռուստացույցի առաջ, չեմ ուզում հիմա խոսել էլ այս մասին, և հավանաբար հենց այս ստրեսն էր, որ պատճառ եղավ, և ռեդուքսինը ինձ թվաց, թե դա ռեդուքսինի պատճառն է, սիրելիներս, ամեն դեպքում խորհրդակցեք բժիշկի հետ, ես նայում եմ Օլգա Պավլովային, մի ժամանակ շատ էի հետևում, հիմա դադարել եմ արդեն հետևել, այսպես որ դրանից հետո, որ արդեն եղբայրս նշանադրվեց, շատ պատահական այսպես ստացվեց, տարիներ մենք փնտրում էինք եղբորս համար, եղբայրս ինքն էր փնտրում իր համար զուգընկեր, կողքի ընկեր, կողակից, կին, հա, տուն բերելու աղջիկ, փնտրում էինք, չեն գտնում, և ծնողներիս մահից ուղիղ 5 ամիս անց ստացվեց այնպես, որ ես ծանոթացա մի հրաշք աղջկա հետ, ով իմ հետևորդուին է YouTube-ում, հետո ինք ինձ Facebook-յան ընկեր էր, այդպես
միշտ տեսել եմ իրեն, բայց երբեք այսպես փորձ չեմ արել իր հետ խոսելու, հետո ինք ինձ մի բան հարցրեց, այսպես խոսքի բռնվեցինք, իմացա, որ ամուսնացած չի, և ծանոթացրի եղբորս հետ, ինչն էլ դարձավ ճակատագրական, ինչպես ասում են Աստված, որ մի բան վերցնում է, անպայման փոխարենը տալիս է, և մեր անին էլ դարձավ մեզ համար այսպես, ոնց որ մի հատ այդ թունելի վերջում այդ լույսներ, որ հայտնվեց մեր կյանքում, որ մենք չխելագարվենք այդ մտածմունքներից։ Սա էլ ռեդուքսինից հասատեսակ ուր սիրելիները, սա էլ ռեդուքսինը, թե ինչու ես դատարտվեցի, և հիմա մի տեսակ ոնց որ մեջս այդ վախը կաղ նորից հետ խմելու, մտածում եմ, երբ սկսեմ խմել, ձեզ անպայման կասեմ։ Հիմա հաջորդ հարցը, հա, ուղիղ եթեր են ինձնից խնդրում, չգիտեմ, անուն ազգանուն էստեղ ցույց չի տալիս, ներեցեք, ուղիղ եթերներից մի տեսակ խուսափում եմ, սիրելիներս, չգիտեմ, մի տեսակ ինձ մոտ լավ չի ստացվում, մի անգամ եմ ուղիղ եթեր արել, կփորձեմ, երբ դառնան 3000, խոստանում եմ մի հատ ուղիղ եթեր կանեմ, այն ժամանակ 2000 էինք, թե 1500 էինք դարձել, ես ուղիղ եթեր կազմակերպեցի, 1500, դառնան 3000, անպայման խոստանում եմ ուղիղ եթեր։ Այստեղ ինձ հարցնում են ինսուլին իջեցնելու համար ինչ եք խմում, ես կասեմ ինչ եմ խմում, բայց չեմ ասի ինչ ուրեմն չափաբաժնով եմ խմում, որովհետև բոլորի մոտ դա ինդիվիդուալ է, նայած թե ձեզ մոտ ինսուլինը ինչքան է, ճիշտ եմ ասում, ինսուլինը ինչքան է բարձր, ինչքան է ցած, մոտ է, հավասար է, նորմալ պետք է լինի 24, ինձ մոտ 30 էր ինսուլինը, ինձ նշանակեց միտֆորմին 1000-ը, բայց այստեղ կա սիրելիներս խմելու կարգ, պետք է նայած, կա որ մեկ անգամ եք օրը խմում, կա օրը երկու անգամ եք խմում, դա արդեն պետք է բժիշկը նշանակի, նայելով ձեր անալիզների արդյունքին, եթե դուք չունեք խպիպ, նույն զոբասվածը, եթե չունեք շաքարային դիաբետ, այստեղ տարբեր ուրեմն գործոններ կան, որ պետք է ձեր բժիշկը պարտադիր իմանա, խորթակցեք նրա հետ, դրա համար, տեսեք, ես միայն դեղի անունը ասացի, չափ ինչ դոզան եմ ասել ու ավել չեմ կարող ասել, որպեսի չվնասեմ ձեզ սիրելիներս, միայն դրա համար, ահա, հետո, այո, քայլելը շատ ճիշտ է, Լիզա ջան, իմ շատ սիրելի Լիզան լոսից, միշտ ինձ գրում է, Լիզա լոսից, Լիզա ջան, սիրելիս, այնքան եմ այսպես ոգևորվում, որ դուք ինձ գրում եք, որ ասում եք, այ, ես քայլում եմ, մեծ եմ, բայց քայլում եմ եւ այլն, Լիզա ջան, չի հաջողվում ինձ մոտ այստեղ, որտեղ որ ես հիմա ապրում եմ, ճիշտ է, Երևանի մեջ եմ, քանաքեր Զեյթուն եմ ապրում, բայց տեղ ինքը հարմար չէ, ոչ մի զբոսայգի այսպես մոտ, ոչ մի, ես ինքս մենակ քայլել չեմ սիրում, մենակ ոչ մի տեղ չեմ սիրում գնալ, անգամ հաց գնելու, ես երեխա ժամանակվանից սովորել եմ մորս նման, կապված, ինչպես որ մամաս էր հորս կապված, ամեն տեղ գնում էի ծնողներիս հետ, հիմա էլ կապված եմ իմ ամուսնուն, առանց վահանի ոչ մի տեղ չի ստացվում ինձ հետ գնալ, ես միշտ ինձ հետ որևէ ընկեր եմ փնտրում, ճանապարհի ընկեր սիրում եմ, մենակ քայլել, մենակ խանութ գնալ, չեմ սիրում, դրա համար էլ երևի թե ես քիչ եմ քայլում, բայց կփորձեմ այս ընթացքում հիմա մի քիչ ավելի շատ քայլել, հետո, տեսնեմ, ահա, ռեդուքսինի համար արդեն պատասխանեցի, ինչու չեմ խմում, ենդոկրինոլոգի անուն ազգանունն էլ ասացի, այո, իսկապես իմ բնակարանից Արարատի տեսարանը մի չքնաղ տեսարան է սիրելիներս, ես ինքս չէի պատկերացնի, երբ մենք այս տունը մեզ բախտ վիճակվեց շահելու, ամուսինս որպես երիտասարդ գիտնական, համասարանական, այդպես ստացվեց, որ մենք դիմեցինք և իր աշխատավարձը բավարարում էր այս քառակուսու համար, բայց երբեք չէի պատկերացնի, որ տղաս, այդ ինչ են ասում, հա, շահարկում են, ժիրիբյովկա, տղաս քաշեց 15-րդ հարկ,
ես ուզում եմ 7-րդ հարկ, եղբայրս ուզում էր 15-րդ հարկ, Վահանը երկրում չէր, բացակայում էր, եւ Էրիկս քաշեց, ստացվեց իմ ուզած քառակուսին, գոնե երկու սենյակների մեջ իմ ուզած քառակուսին, եւ ուրեմն եղբորս ցանկությամբ 15-րդ հարկ իսկապես չեմ փոշմանել, հիմա դա մի հիանալի տեսարան է։ Դե, պատասխանեցի նաև այն հարցին, ինձ գրելին, իսկ ինչ է պատահել, որ տոնած արջեք դնում այս տարի, դա էլ պատասխանեցի սիրելիներս, փետրվար ամսին նոր կլրանա ծնողներիս ննջելու այս աշխարհը լքելու մեկ տարին, կարծում եմ, որ մեկ տարին մեզանից ոչինչ չի գնա, որ չտեղադրենք, թե պետ, էլի եմ ասում, որ մայրս այն մարդն էր, այն տեսակներից էր, որ շատ ժամանակակից էր և ինքն էր ոգեկոչում դնելու, այսպես տոնածառը դնելու, տունը զարդարելու, սիրտ ուրախ պահելու, ու իմ տատիկն ու մամաս մի շատ լավ խոսք ունեին, երբ տատիկս նոր էր մահացել, մամայիս մաման ես շատ ծանր տարա, որտև ինք ինձ համար մեծ մամա էր, ես կապված եմ եղել էլի շատ տատիկիս, շատ-շատ այսպես մի մոտավորապես մի քանի ամիս չի կարողանում քնել, հետո մամասին վրա բարկացավ, ասեց տատիկիս լեզվով, ասեց Բալաջան, լացա բերում։ Ու ես մի տեսակ դրանից առնվեցի, հա, ոնց որ սթափվեի, ու ճիշտ է, արդեն 10-րդ ամիսն է, ամսի 19-ին մայրիկիս մահվան 10-րդ ամիսն էր, 10 ամիս ես ամեն օր ծնողներիս հետ խոսում եմ, եւ լաց եմ լինում, որտեւ անհնար էր, կարոտը զսպել էր, շատ-շատ մեծ, էլի եմ ասում են, նորածին երեխայի նման ես ու եղբայրս կապված ենք եղել մեր ծնողներին, չգիտեմ, մի խոսքով, ու աշխատում եմ ինձ ավելի սթափ պահել, մի քանի օր առաջ այստեղ ամսի 19-ին Վահանի տարեդարձի օրը հրապարակի հրավառություններ, լույսերը վառեցին, չհասցրեցի նկարել, այսինքն չգիտեի, որ լույսերն են վառում, կարծեցի հարսանիք է, ինչ է միտեղ, չգիտեի, հետո ինձ ավելի ուշ Վահանն ասեց, ասում ասեց, գիտես, լույսերն էին վառում, տոնածառի լույսերն էին վառում, շատ բան եղավ, որ չնկարեցի, շատ մեծ հրավառություն էր, հա, ես էլ ասում եմ, վայ, Վահան, ես եմ պատվիրել քո ծննդի համար, շատերը այսպես նայում եմ, գրում են այդ տեսանյութի տակ, որ տարբեր մարդիկ դնում են, ողբացեք, էսին չաչեքել ամաչում, ամաչեք սիրելիներս, լաց է բերում, ողբ է բերում, բավական է, հասկանում եք, որ մարդ շատ լացելուց թուլանում է, թուլանում են մարդու էներգետիկ դաշտերը, մարդու էգրեգրները, չի կարելի, մենք շրջապատված ենք, այսպես ես, ինչ ենք ասում, ես շառ ասեմ էլի, ուրիշ բառի հիմա չեմ գտնում, որ ասեմ, հա, մենք դրա մեջ ենք գտնվում, և այն մեր ներսում ինչ-որ որ կա, այն ուժ են, աստվածայնությունը, այն որ աստված իր, այսպես փչելա մեր մեջ, իր հոգին, մենք լրիվ դարձնում ենք ոչնչություն, շատ վատ է, հակառակը ես հասկանում եմ, իհարկե, ցավալի է, շատ մեծ ցավ է, սիրելիներս, շատ մեծ ցավ է, այդ են ցավն է, որի մասին չեմ կարող խոսել, ոնց որ երբ մամաս նոր էր մահացել, մի քանի օր անց ես իմ հետևորդների հետ կիսվեցի, տեսանյութ դրեցի, մի ռուսախոս տարիքով կին, իհարկե ես հասկանում եմ, որ կան կյանքում խելքից զուրկ նաև մարդիկ, բայց դա էլ իրենց ընտրությունն է այս աշխարհ գալու, որ իրենք պետք է ծալապակաս լինեն, ես բանի տեղ չեմ դնում նման մարդկանց, աստված եմ կանչում իրենց միայն, որ իրենց այդ ներսի այդ չարը, այդ սուշնեստը, որ կա, դուրս գա, և իրենք լինեն այնպիսին, ինչպիսին, որ իրենց աստված է արարել, իսկզբան է մաքրամաքուր, վիշտը, ցավը նույնն է, վիշտն ու ցավը տարիք չի հարցնում, թե ինչ կորուստ կունես, ծնողը, որ քեզ ծնված օրից բերել, պահել է, ամագունի քեզ վրա, ամեն բան արել է, զրկել է իրեն, ամեն ինչ արել է քո երջանկության համար, երբ ես հիշում եմ իմ մանկությունը, իմ պատանեկությունը, թե ինչ կյանք եմ ունեցել, թե ծնողներս ոչինչ չեն խնայել, որ ես օրվա մեջ
Ոնց ասեմ, վարկյան անգամ շատ ծիծաղեմ, շատ ժպտամ, շատ սեր ստանամ։ Եվ ինչ կապ ունի 20 թվի զինվորի մահը իմ ծնողների մահվան հետ։ Նա այլ կորուստ է, սա այլ կորուստ է։ Երբեք չես կարող ցավն ու կորուստը դնել նժարի վրա։ Վերքը տիրոջն է ցավացնում։ Չի կարելի մտնել ու մտել էր մի այնպես մի անբաղ, զամբաղ, մի բաներ գրել, վիրավորական եւ ինձ եւ մորս հիշատակին, որ ոչ ճանաչում է ոչ էլ։ Դե ես մտածեցի, որ ինքը հավանաբար մանկատանկին է, երբեք ծնող չի ունեցել, դժբախտ է եղել, ռուսերենով էլ գրել էր, հայեր, եւ երևում էր, որ մեծահասակին է։ Ցավում եմ շատ, գուցե ինքը ծնողներ չի ունեցել, ես դրան այդպես մտածա, սիրելիներս։ Այսպես Սա էլ էսպես, պարզապես ես ուզում եմ, որ մենք իրար հանդեպ սիրով լցվենք, որովհետև միայն սերը, համակրանքը, ընդառաջ գնալը, ըմբռնումով մոտեցումը, մարդկանց կտանի դեպի բարություն, սիրելիներս, որքան որ շատ է մեր մեծ սերը, այնքան մենք մեծ ճանապար ենք հարթում դեպի մեր տուն, մենք էստեղ հյուր ենք, մենք էստեղ եկել ենք փորձության, մենք այստեղ հավակում ենք փորձ, օպիտ, մենք այստեղ ենք ձեռք բերում այդ փորձը, որպիսի մեզ հետ տանենք տուն, այնտեղ մենք սովորում ենք ուսմունքներ, այստեղ գալիս ենք այդ ուսմունքները, փորձ արկելու, փորձ ձեռք բերելու, եւ որքան որ այսպես են ասում, ասում է, եթե մարդը ապրում է շվայտ կյանքով, ծոպ կյանքով, ավելի շատ աղջիկների հետ է անցկացնում, խմիչքին է իրեն տալիս եւ այլն, նման մարդկանց մոտ դա իրենց երկրորդ կամ երրորդ կյանքն է, որովհետեւ իրենք դեռ չունեն կյանքի մեծ փորձառություն եւ չեն ստացել այս ուսմունքը, կյանքի մեծ ուսմունքը այնտեղ տանը, դրա համար իրենք գալիս են այստեղ այդ փորձառությունը ու իրենք դեռ պիտի անցնեն, հա, դեռ վայելքի մեջով պիտի անցնեն, իսկ այն մարդիկ, ովքեր իրենց կյանքն անցնում են թեթև, առանց դրա կարիքի, ապրում են սիրո մեջ, սեր են տալիս առանց պահանջելու, չգիտեմ ինչ, այսպես այդ բարություն, այդ նաև լեզվի հոգու մաքրությունը, սիրելիներս, դա նրանց հաջորդ գուցե եւ չգիտեմ, գուցե 100-երորդ այստեղ վապլաշենյա են ասում, վերադարձը, բառը, որ հիշեմ, կասեմ, կգրեմ, վապլաշենյան դա վերածնունդն է, վերապրումն է, հա, ճիշտ եմ ասում, այնպես որ եկեք այն փորձառությամբ, որ մենք եկել ենք այստեղ, նորից փորձ առնելու, աշխատենք, ձգտենք, մաքրենք մեզ ամեն անգամ, որպեսզի մեր հաջորդ կյանքը էլ ավելի բերկրալի լինի, էլ ավելի հաջող լինի, էլ ավելի բարեկեցիկ լինի, եւ մենք չտրտընջանք, որ մենք չունենք գումար, որ մենք վատ ենք ապրում, հա, ինձ գրել էին, եթե դուք լավ մեկնաբանություններին հանգիստ եք վերաբերում, ապա նաեւ վատը լսեք, Փառք Աստծո, ես երևի թե այն բլոգերներից եմ, ով ինձ վատ ոչինչ չեն գրում, ոչ էլ նույնիսկ անգամ կրիտիկա անելուց, շատ նրբանկատորեն է ամեն բան արվում, ինչի համար ես շատ շնորհակալ եմ բոլորից, սիրելիներս, ես նորմալ եմ ընդունում, յուրաքանչյուր, ինքանեմ ռուսերեն լսել, յուրաքանչյուր դիտողություն, սիրելիներս, ես շատ հանգիստ եմ ընդունում, եթե դա վիրավորական չէ, եթե դա չի վիրավորում իմ անձը, իմ ընտանիքը, իմ հուշերը, հա, եթե չեն տրորում իմ հոգու ներսը, եթե տրորում են, ապա ասեմ, որ ես էլ կարող եմ վիրավորել, ես էլ գիտեմ վիրավորել, բայց նախընտրում եմ այդ ժամանակ լռել, որովհետև լռությունը ամենամեծ զենքն է։ Իսկ ինչ վերաբերվում է այդպիսի դիտողություններին կամ շտկումներին, ես դրանցից չեմ վիրավորվում բոլորովին, հանգիստ եմ վերաբերվում, մարդին շատ հանգիստ էր գրել, որ փորձեք նաև դա, ուրեմն, ընկալել, հա, նկատողությունը նաև ընկալել, ընկալում եմ, սիրելիներս, եւ չեմ վիրավորվում, էլ եմ ասում, եթե դա 100 պատշաճի է արվում, առանց վիրավորելու իմ սեփական անձը կամ իմ ընտանիքը։ Այսպես Անուշիկներս, փորձեցի կարդ, բայց արդեն 25 րոպե ձեզ հետ խոսում եմ, այստեղ ձեզ հրաժեշտ տամ,
Ասեմ, որ ձեզ աշխարհի չափ սիրում եմ, մաղթում եմ ձեզ գալիք ձեր տոները լինեն ուրախ, պայծառ, երջանիկ, որպեսզի դուք ցնցաք երջանկություն, որպեսզի ձեր սիրտը այդ տրոփյունը լինի երջանիկ, երջանկությունից սիրելիներս։ Ապրենք մեկս մեկին սիրելով, մեկս մյուսով, փորձենք մեր կյանքը և մեր շրջապատի կյանքը դարձնել երջանիկ, առանց խոչընդոտների։ Հարֆի նստենք բոլորի հետ, որտեղ բոլորը անհատ են, ամեն մեկը մի անհատականություն է, ամեն մեկն ունի իր բնավորությունը, և ամեն բնավորության հետ պետք է հաշվի նստել, իսկ դիմացինն էլ պետք է դա հասկանա և գնա ընդառաջ մի փոքրել ինքը զիջի դիմացինին։ Այսպես սիրելիներս, դե ինչ ձեզ արևներ, լույսեր, աստվածաշատ օր, և ինչպես միշտ ասում եմ, մնանք Աստծով, ձեզ է Տեր Սեդան, սիրով։